Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, հիմա Արտաշատի թիվ 1 հիմնական դպրոցում ենք, որտեղ ընդունելության քննություններ են, բավականին կազմակերպված է ամեն ինչ, հիմա ձեզ ցույց կտամ ոնց են շարքով կանգնած բոլորը սոցիալական հեռավորությամբ. Դուք կենտրոնի ղեկավարն եք, ճիշտ է։ Խնդրում եմ ասեք, ինչ քննություններ են այսօր։ Այսօր ունենում են հայոց պատմություն, աշխատություն եւ հողի առաքանելիության քննությունները։ Հայտարարված 89 դիմորդ հայոց պատմության համար, 26 դիմորդ քիմիայի եւ 21 դիմորդ աշխատություն։ Բավականին լավ է կազմակերպված, հիմա գալիս են, ախտահանում են ձեռքերը, դիմակը ստանում են ու մուտք են գործում։ Մուտք են գործում, օպերատորի մոտ գրանցվելով, իր անձնամերը իմանում են ու նախապատասխան չնասան։ Ահա, շատ լավ։ Հիմա գնանք քննասենյակներ, հա։ Պարոն Մարսպետն էլ է այստեղ։ Ուզում եմ ասել, որ մարսպետերը բավականին լավ աշխատել են նախարարության հետ ու շատ լավ կազմակերպված է ամեն ինչ, ոստիկանությունը նախ թույլ չի տալիս կուտակումներ, խնդրում է ծնողներին տարածք ազատել կուտակումներ թույլ չտալու համար, ամբողջ տարածքում մեքենաներ չկան, այսինքն լրացուցիչ լարվածություն որպեսի չլինի, հիմա մենք կգնանք նաև լսարանները կնայենք, տեսնենք ինչպես է կահավորված, հիմա խնդրենք Հովանեսին ներողություն։ Ձեր մոտ առաջի դիմորդն է մոտենում։ Ջուրը ունեի, ամեն ինչ ունեի։ Ջուրը կա, արդեն անհասարակ է։ Ջուրջան իրանից հեռու կանգնած, հա։ Այստեղ բանը տեսախցիկ եւ տրավի սարքերը կան, որ փոխեցինք 63-45, չնայած եսենյակը 40-ը դիմորդ կարողա։ Այստեղ եստեղ է մարդը տեսախցիկ եւ տրավի սարքերը։ Այն վերջիկան ավելացնենք։ Gracias.
հաջողություն բոլորին։ Գծանշումներն արված են, որ շփումը առավելագույնս քիչ լինի։ Մի քիչ ծնողներն են խանգարում, որ կուտակում են դարպասներից դուրս, բայց կարծես ամեն ինչ նորմալ է։ Thank you.